Pambaketti Storin Hoftum Vanazora Laverdi Mairuzach Kochmume Gutnevum Vahagni Gyughe, Vornaranz Nanume Irgeratesil Bnutyamb. Դեռևս 2021 թվականի գարնանը Վահագնիում եւ Հարակից 4 համայնքներում, Մարգահովիտում, Վահագնաձորում, Դեպետում եւ Եղեգնուտում նախնական հանրայլսումներ էին նախատեսված հանքաձորի նոր պղնձի եւ ոսկու հանքավայրի ուսումնասիրություններ սկսելու նպատակով։ Սակայն բնակիչները դեմ արտահայտվեցին եւ հանրայլսումները չեղարկվեցին։ Վահագնի վարչական ղեկավար Սուրեն Վարդումյանն ասում է, որ իրենց գյուղի համար որպես հեռանկարային ուղություն տեսնում են զբոսաշրջությունն ու գյուղատնտեսությունը։ Այդ նպատակով արդեն իսկ գործունք հայլեր են արվում, ձեռք են բերել գյուղատնտեսական տեխնիկա, հացահատիկային կոմբայն, տրակտոր, շարքացան։ Ավանդական մշակաբույսերից բացի ցանկանում են նաև ոչ ավանդական մշակաբույսեր աճեցնել, զբաղվել էկոլոգիապես մաքուր գյուղմթերքի արտադրությամբ։ Հույս ունեն, որ Վահագնին կդառնա հզոր գյուղատնտեսական բնակավայր։ Գյուղի հարակից տարածքներում չկան հանքավայրեր, ինչը բավականին լուրջ վտանգ կարող է հանդիսանալ էկոլոգիապես մաքուր գյուղմթերք արտադրելու համար։ Փորձենք ինչքան հնարավոր է դա պահպանել։ Սակայն Վահագնիում խնդիր է ոռոգման ջրի հարցը, որը տարիներ շարունակ չի լուծվում։ Չունենք այս պահին ոռոգվող այգիներ կամ հողեր, սակայն ունենք բավականին ջրեր, որ կարելի է հավաքելու կամ ինչ-որ տենց ծրագրեր ներգրավելով ոռոգման ինչ-որ խնդիր լուծել, չեմ ասում բոլոր հողերը, դա անհնար կլինի, բայց կարելի է մի մասը նաև ոռոգել։ Վահագնիի բնակիչ Էդգար Մայլյանի խոսքով բնակավայրն ունի նաև զբոսաշրջության զարգացման բոլոր նախադրյալները։ Համացանցում Facebook-ում հարցում էր դրված, թե որ գյուղը կցանկանային այցելել զբոսաշրջիկները, եւ մեր գյուղը այդտեղ հաղթեց, արշավախումբ այցելեց մեր գյուղ, նրանք սկզբում տնկեցին Եղևնի, որը խորհրդանշում էր, որ Վահագնիում դա առաջին նախադեպն էր, այդ նախադեպը կշարունակվի, երբ տարբեր արշավախմբեր կգան։ Գյուղը, քանի որ նշեցինք, որ շատ մաքուր է եւ ոչ մի աղտոտվածություն չկա, շատ հաճելի է այստեղ զբոսնելը, բացի այդ հարուստ է պատմամշակութային կոթողներով, նաեւ անտառին շատ մոտ է եւ շատ հաճելի է, կարող են նույնիսկ արահետները անցնել անտառով։ Բացի այդ, սարերով կարող են գնալ դեպի Գյուլաքարակ դենդրոպարկ, որը շատ նույնպես հետաքրքիր արշավային ուղի է, նաև տարբեր ծրագրեր կան, որ միջոցով ցանկանում են ուղի գծել դեպի Դսեղ, Եղեգնուտ գյուղերով անցնող մեծ ուղի, որը կկապի այս երեք գյուղերը, շրջանի գյուղերը իրար հետ, եւ զբոսաշրջիկները կանցնեն այդտեղով։ Գյուղի զարգացման նպաստ Էդգարը հիմնել է Հանի երիտասարդական կենտրոնը, հավաքել է Վահագնի գյուղի ակտիվ երիտասարդներին, որոնց հետ հաճախ են մասնակցում տարբեր դասընթացների փորձի փոխանակում իրականացնում։ Վերջերս համագործակցությամբ հանդես եկանք CCMS-ի հետ եւ իրականացրեցինք հարցումներ հենց խմբի հետ, երիտասարդների խմբի հետ, հասկացանք, թե ինչ խնդիրներ կան Վահագնիում, բացահայտեցինք այդ խնդիրները, փորձեցինք հասկանալ, թե ինչ լուծման ուղիներով կարող ենք այդ խնդիրները լուծել, բացի այդ անհատական հարցումներ նաև իրականացրեցինք հեռախոսազանգերի միջոցով եւ բացահայտեցինք շատ խնդիրներ։ Այդ խնդիրները մենք համակարգեցինք, գրեցինք ըստ առաջնահերթության եւ խնդիրները հետո հետ պատրաստեցինք, որը ներկայացրեցինք ավականու նիստին։ Նպատակ ունենք ոչ միայն գյուղի հենց երիտասարդներին համախմբել, այլ նաև աշխատատեղեր բացել։ Հանրային իրազեկման աշխատանքներից բացի երիտասարդները նաև դրամաշնորհային ծրագրեր են իրականացնում, դրանով իսկ փորձելով որոշակի դրամական հոսքեր ապահովել համայնքում։ Այժմ էլ պատրաստվում են սոցիալական ձեռնարկատիրություն ստեղծել եւ բնական հումքով մաստակ եւ սառնաշաքար արտադրել։ Քաղաքացու ձայնը Փամբակ խոշորացված համայնքի Վահագնի բնակավայրից։